Դե՜նջ ջան, բարև ներողնա ձեզ, եւ ռազմիկ եւ այսօր մենք շարունակում ենք անել challenge-ներ evolver-պես այնտեղ server-ում, եւ այսօր մենք ռազմիկ հետ մտածել ենք արդեն թոնոր challenge-ներ, որ ավելի շատ sense նավագադնոյա, չէ՞ ռազ։ Կանեշտա։ Նավագադնոյ challenge-ներ եք մտածել, եւ առաջի challenge-ը դավայցի առանց եսի միջ երկար խոսալու, ասա ինչա, ինչա իրենց ներկայացում, ինչ պետք անենք։ Տենում եք այն principle-ը, ով առաջին է այդ principle-ը հակցրեց այս survivor-ը, եթե ստանում է 100,000 դոլար։ Oh yeah. Բացայտես։ Կանեշտա, մսի առաջի այ ուրվնա իզի, так что 1 2 3 Давай, давай, я просто вот прицеп, не, как всё? Ага. Ленко, мы сим прицепно. Че сим прицепно? Прицепен канум, вот эти. Ага. Орочка по воро. Шучка по, давай мне отель. Давай, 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 давай. Всё, капав. Давай, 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 шик, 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 шик. Ну срандай. Айо, айо, 100,000 դոլար իմ նա, ես Coca-Cola-ի լավ դալնա բոշի կելեմ։ Ար 100,000 տալիս նա, հիմա դժվար։ Նավագոնի 100,000 դու դավայ նորտա ամանորի 100,000 դու։ 50,000 եւ 50,000 Իսկ ո՞նք ասնում ենք։ 1000 Մյուս լեվելին։ Միանգամից ասեմ, որ քիչ-քիչ դժվարանալու է մեր չենիջնեսի ամնահեշտներ։ Դե ինչ ջան, երկրորդ չելենջը ավելի դժվարն է, եկես հետևիկ պրիցեպները տերում եք, ես կարում եմ։ Ոբշը մենք պետք է սամալյոտներով հեշտանք կարտով այստեղ, հետո հետ գանք այն մյուս ծերը, ոնտեղ գրուզավիկ սարքենք ու գանք ստեկով առաջին պրիցեպը վերցնի։ Ով է սաղարեց ստանում է 200,000 դոլար։ Օ՜, 2 անգամ ավելի շատ քան անցած անգամ, այո։ Պատրաստ ես։ Դե ես պատրաստ եմ, այո, Ctrl+C, всё, ես պատրաստ եմ։ 1 2 3 գնացինք։ Գնացինք։ Բարոդ։ Ոյ քու։ Այս անգամ ես պետք է ախտեմ։ Ես մի քիչ ուշ ձևի թռնեմ։ Այ, դավայ, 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 դավայ։ Փուխ, թռանք։ Так, Ժողջան, պետք է այդ անգամ։ Դա լավ է։ Չոտկի траекторія վերցրեմ, միամ, չոտկի траекторія եմ վերցրել։ Ես քեզ շատ կհասնեմ։ Всё, ես հասա արդեն ստադիոն։ Ինչո՞ս խոսում։ Ես հասա։ Так, спаси чел, что вас, 3, 2, 1, все, капа. Так, посадка, а не мам пойман, а? Че, просто капни, все, я скапал, Калос, не. Има я этим, Галис. А, я на тену мем ховуин. Бах, ты здесь у тебя, эти? Инск, е. Капец, с крылом хапа вара, то есть, ладно, павара ты, а вообще уж тракторовка или кшеци. У бах, ты здесь. Има мэк петка, эйн мус комов, че? А, эйн мус ком петка, и там ку спауна на грузовик. А, мне от главного, нормал посадка, а нельна. Джогелес. Չորջ տակես, մինչ մտերակես։ Տորմուս, այսինքն պավարոտ կան է։ Տորմուս, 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 տորմուս։ Всё, այ ավելի խելացի կան եմ ես։ Այսինքն կան է։ Ես ոչի պավարոտ չեմ անում։ Ահա։ Օկեյ, դամ իմ ամար։ Դայ պետքա զաբորի մոտ հասնես, այսինքն զաբորի մոտ ես հասնում ու սարկում ես։ Զաբորի մոտ հասա։ Այ Y-ը հետ 519, օրը չէ ուշ բան սարկի։ 515։ Всё, ես քշում եմ։ Դավայ, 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 օրը չի անում ռասիկ։ Ուհու։ Սփակարավիշ։ Ովոն ուրա, գնա։ Ես քշում եմ արդեն։ Հա, ես քշում եմ։ Բախարա։ Դավայ, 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 կոնտրոլ անջատեմ։ Վայ քո խփեցի, օրը խփեցի, գաստ, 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 գաստ։ Всё, գնաց։ Ա, չես հասցնի դու։ Հələ նայ կամած կոֆե խմելով կամ է տամ շուտ։ Դու կա գլա լայք դնեք։ Ես կարեց ես անգամ։ Լիմիտել է երևի դրած։ Չէ, անջատել եմ նոր։ Ահա, տորմուզ եմ տալի։ Так, ու վեկալում եմ էսի։ Ուրա, այսա կճզմ եմ։ Դավայ, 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 դավայ։ Սո, դերերե։ Ժինգլ վենց, ժինգլ վենց, ես կարեցի, հե։ Մի քանի միլիմետրով հաղթեցա դա։ Այ, ինչ միլիմետր, կանեմ կիլոմետր, նա ինչ ձևի դրիվտ եմ անում, ուվ։ Այսօր հովոյ բաղթը մի քիչ շփոթել էի։ Քի։ Ես գիտեի պետք է գանք կստես, դուց հետո ավտով կպցնենք։ Ես արջուցը տենց արեցի։ Դե, դա ուժը твоя вина։ Давай третий дуэс մտածում եմ։ 200,000 դու։ Ահա, լավ։ Էլ 200,000 դու մյուսը Ժորջան, խաղում ենք 400,000 դոլարի վրա, 2 անգամ ավելի շատ քան այս մյուսը։ Դու մայ 300,000-ի ավելի լավ խաղանք։ Չէ, մեր 2 անգամ շատացնում ենք անտոտ։ Մյուսը 8000 կլինի։ Մյուսերիա։ Մյուսերիա 8000-ից կսկսենք, հետո 1,600,000, հետո 300,000, 1,200,000։ 20 միլիոնից դառնա 19-ը։ Այդ կարծիքով։ Ես 20 միլիոն փող ունես ու լացես լինում։ Հա, բա։ Լացը մնա որ 20 ունենամ։ Ահա։ Իսկ եթե ուզում եք Ժորջան դուք լաց չեք, որ փող չունեք Evolver-ում, կարող գրեք իմ պրոմոկոդը հեշտակով օգտատար, որ ձեզ կտա 400,000 դոլար։ Լինքը հապիսանեմ կա կամերոսով համ կոմպով։ Դե ինչ Ժորջան, վերջի չելենջը ռազմիկի մտածած շատ դժվար է, ոչ թե նայեք, եսի չիլիադնա։ Այսի չիլիադը ի՞նչ թույն օր։ Սպեկտատորը բավական կայֆա։ Մենք չիլիադ պետք է ելենք Ժորջան։ Այս սուրա ելնում արա, կամած։
Գովացի սպեկտատրը վատ աշխատում։ Ոչ պետք է ստեղել ենք, ժողջան, չիլիատ այնտից, հայ մենք այստեղ ենք։ Ստիս պետք է ելնենք չիլիատ ու չիլիատից ընկնենք ուղիղ սրանց վրա ու վերցնենքով առաջինը վերցրեց այս ֆուրեկը։ Դե ինչ, Ռաս, պատրաստ ես։ Ինչտա։ Միջև վիրեք աշվի, հա, քշենք։ 1, 2, 3. Գաստու, դավայ։ Ա, ես չէ, ինչքեմ ես զակ կոմով։ Արա։ Չիտ։ Այդտեղ։ Չիտ։ Լավ, ռազմիկ, սպասի։ Լավ, ես հովոյի նման դաժան չեմ, ես իրան շանս կտամ։ Արի։ Հա, ովքեր ես զակ կոմն էլ, սպասի, ես չինգա չեմ պետք անեմ, կո՞վ զակ կոմը։ Սա դա չեսնի ավելի, հա։ Հաշվի դե։ Մեր 2 3 6 8 գնացի քսը։ Քշի վայ նորմալ։ Ահա լավ, ահա քշի նորմալ թե աշվի նորմալ։ 3 2 1։ Ե։ Արա։ Սի չառնասուն ավտո յարա։ Դավայ, всё, այ։ Այ, ահա դասս լավ ստացավ, սիս լավ ստացավ, вообще бомба, հա։ Մերսի շատ։ Որը չի պոստնի, հա, պրոստո։ Լավ։ Ես առաջինն եմ, դա շատ։ Ա, կանխես մոտըս։ Ոո, ռազմիկ ընկավ։ A few moments later. Այո, ռազմիկը կրվավ։ Հուհու։ Օրը։ Ահա, սիջանոսն ավտոյա։ Ինքը շատ չի կավես չելեջանին կարա։ Դայ, դավայ։ Իա։ Սա ախտելու եմ ժողովուրդ։ Սա Էրիկելա բոլը լավ։ Էսօր հոբոնի կապա, ձեր պապա։ Դաբա, հլեսան նայ։ Ահա։ Վեսանտ կրտեր, այո, վեսանտ կրտեր։ Լավ, գիտես առաջինն է դա լավ բան, հա։ Առաջինը դա լավ, շատ բոմբա։ Так, ես համարյա սա ռազմիկ։ Որքա՞ր էս ճապաստը։ Լապագո, լաբոլե։ Տրասը չի գիտես։ Վայ քո անջատել է դվիգիցելը։ Անջատել է, ծի փագո դդ մյացի։ Անջատ։ Մատկրաս դու գես զաբորը ջարդվում, հա թե չէ։ Միած լկաս դու գես լիմիտը միածացա քո թե չէ, միած միածրել է։ Լավ, լավ, ես հաստում եմ, սպասի։ Պակա։ Սալվելու եմ ես, ալավ, հլը շանս կա։ Հլը հովում պետք է պրիցեպը անեն, ես չի որ ինքը հասավ հաստում։ Դե, կանեշնա, կանեշնա, հիմա։ Դամնա դժվար է մնաց, վсё, разворот եմ անում, ամնա դժվար պրիցեպի մոմենտը։ Դա գազ եմ տալի, դավայ։ Իա, ես ի՞նչ ձև разворот ա ջդու։ Так, սպասի։ Ալավ, է, հորա։ Ետ։ Չէ, օրը։ Օրը։ Ֆայ քուչեքնես։ Այ, հովո, մեծ ռաշոն չեր արե։ Արա, որացել եմ ես զու։ Լիմիտը անջատես։ Այ, լիմիտը։ Այ, չէ, լիմիտը միաստեր։ Ես տետիկ իդեի, ես տասեմ փորձել էի։ Է։ Հələ մեկ էլ չես ասում։ Լավ դու քրիշ։ Այ, այնա կորավ քոնը կակրաս։ Սո, քրեցի։ Կակրաս քոնը կորավ։ Ստեյտում ենք, այդու մենք երեխեքին նվերներ տանք։ Կոկակոլը։ Դու ինչ կոկակոլը։ Արա էլի կրաշ արել։ Դե լավ, քանի կրաշ արել փոխտամ, որ շիջոգի որ փող չեմ տալիս։ 50001, 50002, 50003, 50004, 50005, 50006, քես, ավը կայս դու իմը։ Վայ քո, այսքան կարել էիտ կան հետ տվի։ Այ։ Ինչա էս ռաքշի։ Դե լավ, ժողովուրդ, քանի չի ջոգյո, պետք է 400,000 տայ, ոչ 300,000, մենք անջատենք վիդեոն։ Ճիշտ։ Ես թռա։ Փակա։ Ուրասը սրլարը։ Ոչ, ուրասը։